Ողջույն, Շանթի եթերում Պարահանդեսի օրագիրն է, այսօր դիտելու ենք։ Ժաննան պատասխանում է ձեր ուղարկած հարցերին։ Կլինեմ անկեղծ, կարծում եմ կբավարարեմ ձեր հետաքրքրությունները։ Փոքրիկ անդրադարձ, մեծ երկչուհուն։ Ցավում եմ շատ։ Ում են ոգևորում մեր նախորդ նախագծերի մասնակիցները։ Ունեմ մի քանի նախընտրելի զույգ, շատ սիրելի, ինձ շատ հարազատ։ Եվ իհարկե, պատրաստվում ենք 9-րդ գալա համերգին։ Նախապես ուզում եմ շնորհակալություն ասել այն հարցերի համար, որոնք հղել եք ինձ։ Կլինեմ անկեղծ, կարծում եմ կբավարարեմ ձեր հետաքրքրությունները։ Մանե Օրդինյանի հարցը, Հայաստան։ Բարև ձեզ, ես հարց ունեմ Ժաննային և Պետրոսին։ Շատ լավ եք պարում, ուժեղագույններից մեկն եք, շնորհակալ եմ շատ։ Ում եք տեսնում ձեր մրցակցի դերում, ակնկալում եմ անկեղծ պատասխան, ու ձեզ հաղթանակ եմ մաղթում։ Մանե ջան, կարծում եմ այնպիսի հարց ես տվել, որ մի քիչ բարդ կպատասխանեմ այդ հարցին։ Այն մարդիկ, որոնք այսօր մրցում են, բոլորն էլ ուժեղագույն են և կարծում եմ արժանի են հաղթանակի։ Բայց պիտի անկեղծ լինեմ, ասեմ, որ կա մի զույգ, ում շատ սիրում եմ ու կարծում եմ, որ իրենց հաղթանակը հավասարազոր կլինի իմ հաղթանակին, չնայած նրան, որ հաղթանակները կյանքում շատ կարևոր բան են ու կարծում եմ ստիմուլ են տալիս մարդուն ու այն պահին, երբ որ հնչում է քո անունը, և դու հաղթողի դերում ես լինում, այնպիսի էմոցիաներ ես ապրում, որ երևի թե հետո բարերով չես կարող նկարագրել։ Անկախ ամեն ինչից ոչ մեկի անունը չեմ նշի այսօր։ Կարծում եմ բոլորն էլ շատ լավ աշխատում են և կարող են հաղթել։ Մաղթում եմ իրենց հաղթանակ, այդ թվում նաև ինձ։ Կպատասխանեմ երկրորդ հարցին։ Գայանա, Վրաստան։ Շատ եմ ուզում, որ հաղթի Ժաննա և Պետրոս զույգը։ Իմ շատ սիրելի Ժաննա, խնդրում եմ ասեք, դուք երբևէ Փարի գնացել եք։ Շնորհակալ եմ հարցի համար։ Երևի հիմա պիտի ասեմ բրավո Պետրոսին, քանի որ կարողացել է ինձ այնպես ներկայացնել և այնպիսի պարուսույց լինել, որ այսօր Գայանա ջան, դու ինձ այսպիսի հարց ես ուղարկել։ Երբևէ պրոֆեսիոնալ պարով չեմ զբաղվել և կարծում եմ, եթե զբաղված լինեի, իմ դերը և նշանակությունը այս նախագծում կարծում եմ անընդունելի կլիներ և անհասկանալի բնականաբար։ Իսկ այն, թե ինչու եմ լավ պարում, երբ թե դա միայն աշխատանքի շնորհիվ է։ Բացի այդ, կարծում եմ դերասանը պիտի ճկուն լինի բոլոր հարցերում, ոչ միայն պիտի պարի, նաև պիտի երգի, երբեմն էլ նաև պիտի հանդիսանա որպես սուսերամարտիկ, ինչը որ մենք արեցինք մեր Պասադոբլ պարի ժամանակ, հա։ Փոքր հասակում հաճախել եմ տարբեր խմբակների, այդ թվում նաև պարի, սիրողական դասերի եմ հաճախել, բայց այն ինչ որ տեղի ունենում այսօր այստեղ, բնականաբար կտրուկ տարբերվում եմ և այն որակը, այն պրոֆեսիոնալիզմը, որը այստեղ կա, կարծում եմ շատ ավելի լուրջ հիմքերի վրա է դրված։ Իսկ թե ինչքանով է ինձ մոտ ստացվում, չեմ կարող ասել, կարծում եմ որպես դերասանուհի կարողանում եմ տեղ հասցնել այն, ինչը որ ինձանից պահանջվում է։ Շնորհակալ եմ հարցերի համար։ 9-րդ գալա համերգի նկարահանման օրը հենց առավոտյան, բոլորս իմացանք, որ մահացել է աշխարհը հռչակ երգչուհի Ուիթնի Հյուստոնը։ Մենք չէինք կարող չանդրադառնալ նրան, քանի որ լուրը իսկապես տխրեցրեց բոլորիս։ As I lay me down, heaven hear me now. Սովորություն ունեմ, գիշերները քնելուց առաջ միշտ նայում եմ հեռուստացույց ու CNN ալիքն եմ հիմնականում նայում ու հենց միացրեցի առաջին բանը, որ կարդացի, Whitney Houston has died at the age of 48. Ինձ թվաց ինչ-որ բան ես չհասկացա։ Այս առավոտյան իմացա Whitney Houston-ի մահվան մասին և ազդեցությամբ շատ ազդեցին վրա։ Who on earth can I turn to? I look to you. Շատ մեծ ցավ զգացի, որովհետև ինքը այն երգչուհիներից էր ու այն տաղանդաշատ մարդկանցից էր, որ շատ ափսոս էր։ Չնայած ծանոթ չեմ
մոտիկից անգամ չեմ տեսել, բայց իմ կարծիքով այդ համաստեղության մեջ մի փառավոր ձայն պակասեց, մի ձայն, որը բոլորիս երևի թե բազում անգամ հաճույք է պատճառել։ Ամեն ճիշտ չէ, որ հանդիսանում է գեղեցիկ, բայց սակայն ամբողջ գեղեցկությունը ճիշտ է։ Հյուստոնը մի ամբողջական գեղեցկություն էր, որով հիանում են, որին սիրում են, որի երգերը կմնա մշտնջենական վիճակում մեզ հետ։ Ուղղակի հասկանում եմ, որ մարդկային թուլության պատճառով չեն գնահատում իրենց տված Աստծո կողմից շնորը ու այդքան հեշտ կարողանում են զրկել իրենց վայելքից, որ կարող են իրենք վայելեին, դեռ շատ բան կար անելու։ Երևի թե ապրելակերպի այդ տեսակն էր, որ բերեց դրան, և կյանքի դաժանորոգին ոչ մեկին չեն խնայում։ Ուրեմն ստեղից երևի շատ շատերը պետք է հետևություններ անեն, թե հետագայում ոնց ապրեն, թե գուզ աշխարհ ամենամեծ աստղերից մեկը լինես։ Ներս չսա է։ Եթե անկեղծ, շատ եմ սիրում նրա արվեստը, շատ եմ սիրում նրա բեմական գործունեությունը ու հետևել եմ, ու ցավալին այն է, որ վաղը գրեմինա ու հիմա ինքը այդ գրեմին ներկա չի լինելու։ Հասկացա, որ ուղղակի այդքանով ինքը բավարարվեց, ինքը էլ չէր ուզում ապրել, ցավում եմ շատ։ Ես կավելացնեի, ոչ թե երգչուհիներից, այլ երգչուհիներ, որտեղ ըստ ինձ չկա նման երկրորդը, դժվար է լինի, ցավում ենք շատ, բայց ամեն մարդ իրա քերքից է ուժվում ըստ ինձ։ Ուիտնի Յուստինի երգերի տակ նախագծում շատ կատարումներ եղան, որոնք կարծում եմ երկար դեռ կհիշվի մեր սրտերում, մի լեգենդար երգչուհի, ով երգարվեստում ճաշակ էր թելադրում։ Առավոտյան իմացա այդ լուրի մասին, նույնիսկ հիմա տրամադրություն չունեմ դրական էմոցիաներ փոխանցելու, չգիտեմ, բոլոր մասնակիցները շատ տխրեցին և սիրով կնվիրեինք այսօրվա երեկոն նրան։ Դե հուզված չենք, ամեն դեպքում համերգին չի խանգարի, բայց ես մի բան կնվիրեմ, իմ կատարումներից մեկը ռումբան կնվիրեմ Հյուստինին անպայման այսօրվա։ Ինքը հրաշք երգչուհի էր ու շատ է ես իրան սիրում, բայց չեմ կարծում էլի, որ հիմա կխանգարի մեր պարահանդեսին, որովհետև բոլորս էլ այսօր կանք, վաղը չկանք, նորմալ է, բայց այդպես մարդիկ պետք է երկար ապրեն էլի, որովհետև աշխարհին պետք է։ Ժամանակը կանք չի առնում, ամեն ինչ առաջարկում, այսօր նորից պարահանդեսի համերգներից մեկն է, ես կարծում եմ անկախ դրանից կանցնի շատ տեղը տեղին ամեն ինչը, ուրախ տրամադրության մեջ, տոնուսի մեջ, դինամիկայի մեջ։ Իհարկե շատ լավ կներ, որ մյուս համերգներում մեր պարողները օգտագործեին նաև Հյուստինի երգերից որևէ մեկը իրենց ծրագրում։ I look to you. Լավ եմ արդեն։ Շատով իսկապես առողջացել ես, գիտենք, որ առողջական խնդիրներ ունես։ Աշխատում եմ չմտածել, արդեն անցյալում է, նոր գալա համերգ, նոր ուժերով, լավ տրամադրությամբ։ Ինչ ես ուզում, դու թող հանգիստ մազերներս սարքենք, էլի բա։ Տրամադրությունը շատ լավ է, խորանն էլ հրաշալի վիճակում են։ Սուտ, խաբում ա ժողովուրդ։ Էլ գիտեք ինչի համար ասում, որ հանկարծ մի բան չստացվի, ասեմ, վայ, տեսակ, ճիշտ էլ էլի ասում։ Հրաշալի վիճակում ա մեր պարերը ու շատ լավ է ներկայացնելու։ Դեգեն։ Ու բաբջե, հա։ Որպես սալսայի վարպետ, գիտենք քեզ, ինչ կարծիք ես երեխեքի պարերի մասին, ում սալսան ես ամենից շատ հավանել, գիտեմ, որ փորձերին եղել ես։ Բոլորին ճիշտ ասած շատ հավանել եմ, բայց չգիտեմ ինչի, ավելի շատ երևի ինձ թվում է, ես ավելի շատ կհամոզվեմ, ավելի ինքնատականս կփորձեմ տամ համերգի ժամանակ, քանի որ արդեն փորձված եմ, մեր երեխեքը փորձերի ժամանակ չեն անում այն ինչը, որ պետք է, իսկ եկե տեսնես համերգի ժամանակ ինչ որ մի հատ նորություն կամ ինչ որ մի հատ դրայվ ավելի լավ են պարում։ Ես ասեմ, որ ունեմ
մի քանի նախընտրելի զույգ, շատ սիրելի, ինձ շատ հարազատ, առաջինը Պետրոսը եւ Ժաննան, սենիկը Լուսինեն եւ Գոգան ու Տաթևիկը։ Չէ, իրոք ասենք ամենասկզբից այս երեքը, դե Պետրոսը իմ զույգն է եղել պարահանդեսում, իրան շատ եմ սիրում, Սենիկին ու Լիսնեին եմ շատ սիրում, Լիսկան իմ շատ մոտ մտերիմ ընկերուն է, Սենոնը դե Սենոնա, շատ եմ իրան սիրում, եւ Գոգան ու Տաթևիկը որպես պարող, լավ պարող զույգ, իրանց եմ շատ սիրում։ Դավիթ, գրեթե բոլոր համերգներին ես քեզ տեսնում եմ այստեղ։ Զույգերից ում կողքին ես կանգնած, ում ես ոգևորում։ Աղավնի Մուրադ, Հարութ եւ Մաշա։ Զույգերի կողքին եմ կանգնած ու շատ եմ ուզում, որ իրանցից մեկը գոնե անպայման հաղթի։ Մարիամ Հարութ զույգին, Գոգա Պատրիկ զույգին, իմ համար իրանք են, որ հաղթանակին մոտ են։ Իմ համար որ ճիշտն ասեմ, չգիտեմ ով կլինի, բայց հորին ես, չէ, շատ կուզենայի, որ Մաշա լիներ հաղթող, որովհետև ես տենում եմ, դե իրար հետ ենք աշխատում, տենում եմ իր աշխատասիրությունը, տենում եմ ինքը ոնց է նպատակ դրել, որ պետք է հաղթի, շատ կուզենայի, որ ինքը հաղթեր։ Մաշա շատ է տարվել էս պրոյեկտով, ու դա շատ լավ է։ Դաժե նկարանումների ժամանակ էլ ինքը սկսում պարել մարել, որը շատ ոգևորում է մեզ, որ ուզում ենք ինքը հաղթի, քանի որ շատ է աշխատում։ Կարծում եմ, որ լավ է լինելու, երբ որ բեմ կբարձրանամ։ Հիմա մի քիչ ուղեղս շատ չեմ հասկանում ինչա կատարվում իմ հետ, բայց հիմա կհավաքվեմ, կկենտրոնանամ ու կմտնեմ բեմ, Աստված ինձ հետ։ Աննա ջան, մարդ ձեր տպավորություններից կիսվեք մեզ հետ։ Տպավորություններս նախքան համերգը։ Նախքան ասեք, շատ վառ տպավորություններ ունեմ Մուրադից, Աղավնից, Պետրոսի Ջաննայից։ Իսկ ոնց եք պարելու ձեր հիմիկվա զգացողությունը, ոնց եք պարելու։ Շատ լավ, հրաշալի է։ Իսկ Մենքով։ Իսկ դուք։ Մենք էլ շատ լավ։ Շատ լավ ենք պարելու, շատ։ Շատ։ Վերջ։ Այսօր այսքանը։ Դուք շարունակեք հարցեր ուղարկել մեր մասնակիցներին, իսկ մենք կհանդիպենք վաղը ժամը 22:40-ին Շանթի եթերում։ Առայժմ։